Բարի լույս է արդեն եթերում Նյուդեյն, Նյուդեյի շրջանակներում մենք ունենք Էլի Հյուժ, բավական հետաքրքիր, սպասված մեր հրաշալի գործընկերուհին, հոգեբան, ինչպես Գևորգը ասաց, մենք գնում ենք հոգեբանի մոտ։ Հոգեբան Մարինե Պետրոսյանը, բարի լույս Մարինե ջան։ Բարի լույս։ Ինչպես է, ինչ դրամատուրգություն, շնորհակալություն, հուսով եմ դուք եք լավ։ Դրամատուրգությունը Մարինե։ Դրամատուրգությունը տոներն են գալիս։ Այո, տոներն են մտնում, հա։ Տոներն են գալիս։ Այո, եւ մի տոներին ասելը, մի հարց, եթե կարելի է, ինչ է նշանակում հոգեբանորեն մի հոգեպես մի ճնշիր մարդուն։ Այդ բարակապակցություն հոգեբանության հետ կապ ունի, թե չէ։ Ունի, ունի, իհարկե։ Հոգեբանական ճնշումը դա հոգեբանական ազդեցության ձևերից է։ Եվ որը, այսինքն, որևէ կերպ մարդու զգացմունքները, հա, սխմել, ճնշել, թույլ չտալ, որ նա արտահայտվի, անտեսել կամ արհամարել կամ վիրավորել, դրանք բոլորը հոգեբանական ճնշման հավասարակշռվածություն։ Այո, իհարկե։ Լավ, վերադառնանք մեր տոներին։ Տոներն մոտենում ենք այսօր խոսեցինք տոնածառների մասին, որ երկրում սկսեց ինչպես դասավորվեց, ինչպես են զարդարում, ինչ են անում, ինչ էր ինձ ներկայացնում տոնը հոգեբանական առումով։ Դա իրականությունը, որը պետք է արվի, թե մարդու ներսում մի բան կա դրա հետ կապված։ Գիտեք, ես կարծում եմ տոներին անդրադառնալուց պիտի նայենք մեր պատմությանը։ Տոները բոլոր ժողովուրդների մեջ կարևոր նշանակություն են ունեցել, եթե դրանք պատահական չեն աղել։ Լավ բերք են ունեցել, հա, տոն են արել, լավ բերքի համար բնության շնորհակալություն են հայտնել եւ այլ եւ այլ եւ այլ։ Ցավոք սրտի, ինչ կապված է ծննդյան տոների հետ եւ եկեղեցական տոների հետ, 70 տարի մեզ մոտ ճնշվեց, մասնավորապես Հայաստանում, եւ մենք մի տեսակ ոնց որ հետ գնացինք մեր ավանդական շատ տոներից։ Բայց դրանց մասին պիտի չմոռանանք, որովհետեւ իրենք մշակույթ են փոխանցում, իրենք մեզ ասում են ինչ անենք, ինչ արարողություն անենք եւ ներքուստ մեզ ինչպես զգանք։ Եվ սա շատ կարեւոր է։ Հիմա ինչպես տեսնում եք, ժամանակի մեջ որոշ տոներ կորում են, նորերն են իրենց փոխարեն գալիս։ Օրինակ մենք այդպես ունենք ապրիլի 7 եւ մարտի 8 Հայաստանում, հա։ Հիմա շատ հայեր ունենք Հալոյինի եւ Թենքսգիվինգի։ Հենց էտ եմ ուզում ասել, որ հիմա ավելի շատ հայեր ապրում են դրսում, քան Հայաստանում, եւ դա փաստ է, ուզենք թե չուզենք, հա։ Երևի 10-15%-ն է ողջ հայության ապրում Հայաստանում, ցավոք սրտի գուցե, եւ այն մարդիկ, որ ապրում են տարբեր մշակույթներում, տարբեր երկրներում, բնականաբար նշում են այդ երկրների, այդ մշակույթների տոները եւ վերցնում են նրանց ավանդույթները, եւ հաճախ առաջանում է որոշակի խառնաշփոթ։ Իսկ մենք ինչպես պահենք մեր ազգային մշակութային տոները, ինչ չափով, այո, ինչ չափով վերցնենք ուրիշին է եւ ինչպես չառաջանա այդ խառնաշփոթը։ Հիմա, այսինքն ամսի 24-ին, հա, Քրիսմաս այստեղ։ Ուզես թե չուզես, մարդիկ նշում են։ Հետո մենք ունենք նոր տարի, հետո ունենք մեր Սուրբ Ծննդյան տոները, հա, եւ հիմա որը նշենք։ Որոշ մարդիկ իրենց համար ընտրում են, որ չէ, մենք անում ենք նոր տարի եւ հունվար 6-ին նշում ենք ծննդյան տոները, բայց որոշ մարդիկ այստեղ շատ տոնական է, բոլորը շատ ուրախ են, նշում են նաեւ, հա, կաթոլիկ ավանդույթներով Քրիսմաս։ Այ ինչպես անել էս խառնաշփոթի մեջ։ Այո, նույն Հալոյինը, նույն ուրիշ տոներ, որ կան այլ մշակույթներ, որ ամերիկաների մեջ սերմանվում է արդեն։ Այո, ամերիկայում նման բան է դառնում։ Այո, եւ դպրոցից իրենք շատ ավելի ընդունում են օտար տոները, քան մեր տոները։ Իրենց համար մեր ազգային տոները մնում են մի քիչ ավելի խորտ։ Հիմա ամերիկայում ենք, խոսում ենք ամերիկայի ուրիշ տոների մասին, բայց եվրոպայում ուրիշ տոներ են, այլ երկրներ, Ավստրալիայում ուրիշ տոներ են, որ ապրող հայերը այնտեղ, հա, ընդունում են դրանք։ Ես կարծում եմ, որ չընդունել այլ ազգությունների տոները, մշակույթները իհարկե չի կարելի, որովհետև ապրում ես այդ մշակույթում եւ դա մեր ադապտացիայի հարմարման կարևոր մաս է։ Եվ այդ տոները որևէ մեկը ինքնանպատակ չէ, դա ժողովրդի համար բարօրության, բարվոքության, ուրախ տրամադրության, հրաշքի, դա ձոն է ինչ որ մի բանի։ Այո, դրանք պիտի ընդունել, բայց երբևէ այդ ֆոնի վրա չճնշել մեր տոները։ Եվ ավանդաբար ինչպես էին դրանք նշում։ Այդ ծեսերը իրենց մեծ ուժ ունեն, դրանք մեզ փոխանցում են մեծ էներգիա։ Մեզ փոխանցում են ինչպես ապրելու ձև, մեզ փոխանցում են արժեք։ Ի վերջո հայ ենք մենք, մեր ազգայինը որն է, դրանք են մեր ազգայինը։ Եթե մենք ուզում ենք պահպանենք, այսինքն աշխարհին մեր ներկայանալու մեր ձևը ունենանք, օրինակ մենք պիտի իմանանք, իսկ ինչ էին անում, ինչպես էին նշում հայերը նոր տարին, օրինակի համար։ Դա միայն ճոխ սեղանը չէր, դրանք արարողություններ էին, որոշակի որ արվում էր, հա։ Օրինակ, որոշ տներում հաց էին թխում, գաթա էին թխում, դա պարտադիր մի բան էր։ Եվ դա հենց այնպես չէր, հաց ունենային թե չունենային թխում էին։ Դա վերաբերվում էր նրան, որ դա առատություն է, ցորեն անպայման պիտի լիներ տանը, հա, առատության նշան էր։
անպայման հաջողություն էին կանչում, ինչպես գիտեք, երբ որ բան են սարքում, միջինգի, հա, գաթան սարքում են եւ մեջը հաջողություն են դնում։ Այո, սա էլ էր, կաղանդ պապներ գալիս, անպայման տարբերակը փոխվեց հիմա իշլիքյուֆտայով։ Իշլիքյուֆտայի մեջ են դնում։ Հա, բայց գաթայի մեջ էին դնում, հասի մեջ էին դնում։ Էլի տարբերակ է հիմա, թող այդպես էլ լինի, ինչու ոչ, նայ։ Իշլիքյուֆտայի մեջ էլ թող լինի։ Ինչ խանգարում։ Արիներ է արդեն։ Չի խանգարում, եթե խոսում ենք հարմարման մասին եւ դրականը վերցնելու մասին ամեն տեղից, այո, բայց ոչ արհեստականորեն իհարկե նմանակել։ Այսինքն հասկանալ նշանակությունը, որովհետեւ մեր վրա ազդում է նշանակությունը եւ իմաստը։ Դրա համար է, որ շատ շատերին հարցնում ես, ասում են, մենք նոր տարին չենք սիրում, որովհետեւ հոգնում ենք, որովհետեւ ձանձրալի է, իսկ մանավանդ Հայաստանում գիտեք, հիմա վերջին տարիներին տոները սկսել են ձգվել մի 10 օր։ Եվ հոգնում են, ձանձրանում են, չգիտեն ինչ անեն, որովհետև մենք տոնի նշանակությունն ենք կորցրել, իմաստն ենք կորցրել։ Սուրբ Ծննդյան տոնը վերածել ենք քեֆին։ Այո, իսկ Սուրբ Ծննդյան տոնը դա ամենակարևոր տոնն է քրիստոնյա ժողովրդի համար։ Դրան զուգահեռ նաև դերևս հին կտակարանի պահանջարկով մատաղի արարողությունը, որ արվում է, եւ եկեղեցական ընկերներ ունեի, որոնք ներկայացնում էին, ասում են, մենք սխալ ենք մոտենում խնդրին։ Մենք մատաղ ենք անում գառը եւ նստում ենք բոլորը միասին ուտում ու խմում ենք։ Դա պետք է մատաղանել եւ հрамցնել ավելի չքավորին, բաժաններին։ Հենց եկեղեցում, այո, մատաղը բաժանում էին չքավորներին եւ վերադառնում էին տուն։ Դա քեֆի արարողության չէր վերածվում։ Այո, իհարկե։ Իհարկե, այս տեսակ հարցեր կարելի է երևի շատ քննարկել ազգագրագետների, մշակութաբանների հետ, որոնք շատ ավելի մանրամասը կարող են խոսել նշանակության մասին։ Կուզեի, որ մենք մեր մասին խոսելուց քննարկենք, որ չկորցնենք նշանակությունը տոնի, չկորցնենք իմաստը, չկորցնենք արժեքը, ինչը պահպանում է մեր ազգային առանձնահատկությունը, յուրահատկությունը, ինքնատիպությունը, անգամ սկսած տոնածար զարդարելուց, թե Մարինե, այստեղ այո, եւ դա մեզ թույլ է տալիս, որ ավելի հետաքրքիր անցնենք, խորհրդավորությունը չկորցնենք տոնի, տոնական տրամադրությունը չկորցնենք, չվազենք միայն սեղանների հետևից եւ ուտելու Եվ ինչպես Գևորգը ասաց, հա, քեֆի հետևից։ Բայց ես մի բան եմ ուզում ասել, քիչ առաջ մեր հյուրն էլ Սևակը օրեր առաջ է եկել Հայաստանից, եկել է այստեղ հանգստանալու եւ այլն։ Ասում է, այստեղ տոնական դրամատրություն չկա, ի տարբերություն Հայաստանի։ Այնտեղ Երուսաղեմը շատ է տոնական դրամատրությունը, ես նրա այդ համամիտ եմ 101%, բայց նայած որտեղ։ Չէ, բայց ինչով է պայմանավորված իրականում ըստեյության, այստեղ խոսեցրու հազարավոր մարդիկ, հայեր, ասում են, այն չի ինչ Հայաստանում։ Այդ դա ինչով է պայմանավորված։ Ես կարծում եմ մի քիչ կարոտն է խոսում։ Մենք սովոր ենք այնպես, ինչպես մենք նշում ենք, այնտեղ դա մեզ հոգի հարազատ է, թե որ ամեն ինչ միշտ լիուլի է, աչքդ ավելի է տեսնում, քեզ համար սովորական է դառնում։ Դա Հայաստանում էլ է հիմա լիուլի։ Չէ, ինչ որ ուրիշ դաշտ է սա բոլորովին, Մարինե։ Ես ինքս լինելով այստեղ ընդունում եմ, որ այստեղ երբևէ նոր տարվա տոնի զգացողություն չեմ ունեցել։ Ես գնում եմ տոնական լուսավորված փողոցներ, որտեղ կամ փողոցային նույնիսկ ուրախ ամերիկանային, այո, դա է տոնը։ Իսկ ուրիշ ինչ պիտի լինի։ Իսկ մի գուցե Հայաստանում ավելի massայական բնույթ է գրում, այսինքն բոլորս միասին անելու, այստեղ ավելի անհատական, դրա համար ամբողջական շունչը չի երևում։ Այդ զարդարված ծառերը քեզ չեն ներշնչում, իսկ այնտեղ մի տեսակ բոլորս այլ կերպ է, չէ՞։ Ընտանիքի գաղափար, միասնության գաղափար։ Բայց այստեղ էլ կա այդ գաղափար։ Ես կարծում եմ, որ մեր բոլորի մոտ կարոտն է խոսում։ Այսինքն, տարիներ շարունակ են ինչ մենք արել ենք եւ դա մեզ հոգի հարազատ է, հիմա դա կարոտում ենք։ Մեր ուրիշ է սկզբունքը, դա ուրիշ է, մեր նույնն է։ Ոչ, յուրաքանչյուրին էլ ուրիշ, բայց մեր տոները լավն են։ Մեկ խոսքով շնորհավոր գալի Կամանոր եւ Սուրբ Ծնունդ, շնորհակալություն։ Կորցնենք տոների նշանակությունը։ Մենք դեռ անպայման կհանդիպենք, չէ՞, մինչև նոր տարի ունենք դեռելի խոսելու տոներից եւ այլն։ Տարվա որ տոնն ես ամենաշատը սիրում։ Բոլոր տոները։ Իհարկե ամենաշատը Սուրբ Ծննդյան տոները նոր տարի։ Իսկ Ծննդյան տոնը։ Շատ եմ սիրում։ Որ օրն ես ծնվել, որ ամսին։ Հոկտեմբեր։ Օ, անցած ծնվեց Մարինե։ Հոկտեմբեր 14 գրանցեք ջան։ Երեք բանացնվել հոկտեմբեր 14-ին։ Շնորհակալություն Մարինե ջան, լավ օրվա ընթացք։ Կես կհանդիպենք Արաջիկայում։